Միանշանակ, միանշանակ, երիտասարդները մենք սաղս ոտք են կանգնել մեզանից, մեծերը, մեզանից ավելի շատ, որովհետև իրանց փորձն ավելի շատ է, իրանց տեսածն ավելի շատ է, բայց ես մի քիչ առաջ էլ ասեցի ու նորից եմ կրկնում, թող, օրասական պահ մոտեցել է, մի երկրի սամանեն անարեք պահելու համար, եթե իրանք ունենք կոչանելու, չեն կանում, մեր դրսում ապրող հայերին էլ, մեր քաղաքի ապրող հայերին էլ, մեր Սփյուռքում գտնվող հայերին էլ, մոտեցեք, պաշտպանենք մեր հայրենիքը։ Տեսեք, մեզ անընդհատ ասում են, որ մենք պարտվել ենք պատերազմում և պիտի պատրաստ լինենք զիջումների, որովհետև պատերազմ էլի կլինի, ու մենք նորից կպարտվենք ու կկորցնենք ստեղության ողջ Հայաստանը։ Հայը երբեք պարտված չի եղել ու չի էլ լինի, այն ժամանակ էլ Հայաստանից ոսկեպարի սկսվել հաղթանակը, հիմա էլ պետք է սկսվի հաղթանակը միայն ու միայն ոսկեպարի ու Կողքի գյուղից, Բաղանիսից, Կիրացից և այլն, Հայաստանի հաղթանակը սկսվել է ոսկեպարից ու ավարտվելու է, չգիտեմ, Ղազա, Բաքու, միջև Բաքու։ Իրանք էլ իրանց գործ են անում, մարդիկ միսին, չեն կարծել, ոստիկանություն չի խառնում, ընդհանրապես, ոստիկանություն չի խառնում, մարդիկ իրանց գործ են անում, չեն էլ եկել, բան հարցել, որ մեկ էլ ինչ-որ պատասխան, տանք չտանք, բայց նորից եմ կրկնում, մեր գերագույն գլխավոր հրամանատարը, ասում եմ ուղիղ, մեր գերագույն գլխավոր հրամանատարը, ժողովուրդ ջան, մեզ վախեցում է պատերազմով, բայց ոսկեպարցիները չեն վախում, ամուր իրանց տեղերում կանած են, ով որ վախում է, թող հանգիստ հեռանա, ես ինձ կարամ ասեմ։ Հաց ետը պաստորեն պետք է պարտադիր բոլոր նեխոսեն չուսակագրում է, ետին չա։ Հուբը տու խոսը չէ։ Մենք ենք խոսենք արդեն հոգնել ենք, սա ես եմ, սա է ամենադու խողտղ են երտասարդների միջին, ամենադու խողտղ են։ Նիկոլ, վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցից այն պարտ դարձա, որ ինքը եկել է հստակ ծրագրով, որ ժողովրդին համոզի, որ այս տարածքները պետք է տրվեցվի Թուրքիային, Ադրբեջան ընկներեք, ինչի համար, որպեսզի այն տարածքները, որով Քարտեզով խորհրդային ժամանակ Քարտեզով անցել են Ադրբեջանին, պիտի հետ վերադարձվեն անկլավի տեսքով, բայց մենք իհարկե հասկանում ենք, որ անկլավ բառը առհասարակ գոյություն չունի, չի էլ կարա լինի։ Նիկոլ Փաշինյանը դավաճանական ծրագրով հանձնեց Արցախը, դավաճանական ծրագրով ուզում է հանձնել Հայաստանի Հանրապետությունը Թուրքին, մենք փորձում ենք համոզի, որ մեր այդ իրավունքներից հրաժարվենք, մեր սեփական ինքնությունից եսից հրաժարվենք, կախենք Թուրքիայից, Ադրբեջանից, որ որոշ ժամանակ հետո իսպար վերանանք, ոչ, չի ընելու տենց բան, մենք մեր իրավունքների տեր ենք կանգնելու, չլինի խաղաղ ճանապարհով, ընելու ռազմական ճանապարհով, զենքի միջոցով, մենք մեր իրավունքների տեր ենք կանգնելու ամեն գնով, ուտող փորձի հանկարծ մտածի, որ այդպես չի լինելու, այդպես լինելու է, ռազմական ճանապարհը իհարկե վերջի տարբերակներից մեկ այն է, որ ռազմական ճանապարհով հարցը լուծվի, բայց ամեն ինչ կանենք, որ ոչ մեկ պատերազմ չի ցանկանում, բայց եթե մեր իրավունքները պետք է պաշտպանեն ռազմական ճանապարհով, թող պաշտպանվեն ռազմական ճանապարհով, այս ժողովրդից պատերազմից չեք վախենում, ոչ մի դեպքում պատերազմից չենք վախենում, ոչ միայն ես չեմ վախենում, այս ժողովուրդը, որ բոլորն էլ ովքեր որ այստեղ կանգնած են, ոչ մեկ էլ պատերազմից չեմ վախենում, գյուղի հիմնադրումից ի վեր այս գյուղն եղել է սահման, այս գյուղը տեսել է կրակոց, այս գյուղը տեսել է կռիվ, ինչից վախենանք, ոչ մի բանից էլ չենք վախենում։ Նիկոլ Փաշինյանի նիգիտություն, եթե մտածում է, որ համոզելու է ժողովրդին հանձնենք
ես դու հանձնենք Ադրբեջանի, չի լնելու տենց բան, թող իր այդ պատճաշը ինքն է լուտի, չլնի տենց բան, կլնի նաև այն, որ ինչ եմ կներեք, սա թիկունք տալով Ադրբեջանին, մենք մենակ մի բան ենք հասկանում, որ այս տարածները չի սահմանափակվում Տավուշի անկլավներով կամ մնացած այլ անկլավներով, տալով Ադրբեջանին, մենք բացում ենք ճանապարհը դեպի Երևան ու մնացածը, այսինքն հյուսային դարպասը զիջելով թշնամուն, մենք զիջում ենք նաև պարարտող ենք նախապատրաստում, որ թշնամին գա ու մնացած տասկներն էլ գրավի։ Կարճ կոնկրետ ասեմ, հայրենա սերա մարտական էլ տրամադրված է մեր ախպերը, դու խո։ Եթե կռիվը սկսեր, թե մեկ օդունդաղը վիր ենք ունում։ Ոչ մի բան։ Նա անքան կարծորց են կռիվ սկսել։ Մեր ոսկեպարծիկ պատրաստ են, սաղել կռվիլ տեն, սաղել պատրաստ են, նրա շփորձը մեզ Բաքվով կամ Թուրքիայով վախացնել։ Մենք եթե կռիվ սկսեր, օդունդաղն էս կռանենք թողել։ Հռոմը ժենգամ գնա։ Շո։ Ну, а что?